Այսօր դեկտեմբերի 19-ին նախաքաղաքի Սագրեբուլոյի ֆինանսա-բյուջետային ունեցվածքի կառավարման բնապաշարների և ագրարային հարցերի հանձնաժողովի, սոցիալական հարցերի, մշակույթի, կրթության, սպորտի և երիտասարդության հարցերի հանձնաժողովի և տարածքատերիտորիալ պլանավորման և ենթակառուցվածքների հանձնաժողովների համատեղ նիստ տեղի ունեցավ։ Առաջին հարցը ախաքալակի մունիցիպալիտետի 2023 թվականի բյուջեի հաստատման մասին էր։ Ընդհանուր 16 460 000 լարի չափով է, նույն ձևի ինչ որ ներկայացվել էր բյուջետը, այնտեղ գումարը ավելացել 150 000 լարի չափով, մասնավորապես խոսքը վերաբերվում է մեր նպատակային տրանսֆերին։ Այսինքն սկզբնական փուլում մեզ ֆինանսների նախարարության կողմից ներկայացվել էր գումար 265 000 լարի չափով, փոփոխության արդյունքում նորից մենք ստացանք նամակ, այս փոլի մեր նպատակային տրանսֆերը ավելացավ և հիմա մենք նախատեսել ենք 415 000 լարի չափ։ Երկրորդ հարցը ախաքալակի մունիցիպալիտետի ժողովի 2021 թվականի դեկտեմբերի 28-ի թիվ 16 ախաքալակի մունիցիպալիտետի 2022 թվականի բյուջեի հաստատման մասին որոշման մեջ փոփոխություններ մտցնելու մասին էր։ Ասեմ, որ ունենք մեկ փոփոխություն 2022 թվականի բյուջեի մեջ, խոսքը վերաբերվի մասնավորապես սոցիալական փաթեթի։ Ի ուրախություն մեզ տարեվերջյան փոփոխությունների արդյունքում ֆինանսների նախարարության կողմից մեզ ևս ավելացվեց գումար 35 000 դարի չափով ավելացված արժեքի հոդվածի մուտքերի մասով ավելացավ մեր բյուջետը 35 000 լարի չափով և այդ 35 000 լարին և 5000 լարին մեր փոխանցիքային մասովից ընդհանուր 40 000 լարի չափով նախատեսվել է սոցիալական փաթեթում գումարի ավելացում միանվակ օգնությունների հոդվածով։ Ունենք դիմումներ, որպեսզի այդ դիմումները բոլորը բավարարվեն, այդ իսկ պատճառով ավելացել ենք 40 000 լարի գումար տարեվերջյան բոլոր դիմումները բավարարելու համար։ Ընդհանուր մեր եկամտային մասով բյուջետը կազմի 21 657 211 լարի, իսկ ծախսային մասով 21 740 361 լարի։ Երրորդ հարցը ախաքալակի մունիցիպալիտետի 2023 թվականի բյուջեից սոցիալական օգնություն տալու կարգի հաստատման մասին էր։ Սոցիալական փաթեթով այնտեղ միայնակ ծնող հասկացողությունը միայնակ մայրեր, հիմա այդ բառը փոխվեց միայնակ ծնող եղավ, որպեսզի երկու ծնողներն էլ վերաբերվի։ Եվ մյուս երկու հարց կար, դրանք ինքնություն քաղաքապետարանը ընդունել է և հայտարարողությունների մեջ այդ հարցերը նույնպես իրանց տեղը կգտնեն 23 թվականի բյուջեով։ Չորրորդ և հինգերորդ հարցերը ախաքալակի քաղաքապետարանի և Սագրոբուլոյի ծառայողների հաստիկային ցուցակի հաստատման մասին էին։ Ահա հարցերը բոլորիս 10% չափով կապելանա, բացի մանկապարտեզներին, կոնկրետ 100 տարի չափով կապելանա բոլոր աշխատողներին, մանկապարտեզներին, մերը մյուս այդներինը 10% չափով։ Վեցերորդ հարցը Սագրեբուլոյի անդամի գործնական իրականացման հետ կապված ծախսերը վարձատրելու մասին էր։ Յոթերորդ հարցը ախաքալակի մունիցիպալիտետի սեփականություն համարվող Ազարբեթում, Մալաստանում, Բարալեթում, Գոգաշենում և Իխտիլայում գտնվող անշարժ գույքը ուզուֆրուկտի ձևով անհատույց փոխանցելուն համաձայնություն տալու մասին էր։ Իսկ վերջին հարցը ախաքալակի մունիցիպալիտետի սեփականություն համարվող ախաքալակի Աղմաշենեբելի փողոցի հարակից ոչ գյուղատնտեսական նշանակության հողակտորը պետական սեփականությանը հանձնելու մասին էր։ Շինելու համար ուզել են, որ այդի հողը վերնոր մեր սեպականությունը նախատեսած էր բանի համար, սկորի կոմեսի չեպունկտեն էինք տան իրենց, որպես իրենք սկսեն շինարարությունը այդտեղ նոր սկորի կոմեսի տիպավոյ նոր շինտիրեք բրիգադի համար։